Բարև ձեզ, սերի ժողովուրդ, սելֆի ստիքս մոտս չի, սենց ինչ-որ ձերով եթեր եմ մտնում, ապված երեկվա վետոյի խմբում տեղադրված, իմ կողմից տեղադրված տեսանյութի հետ, մասնապես վերջին տեսանյութի հետ, որտեղ տրասվեստիտ մարմնավաճառները հարցակվում են ոստիկանության աշխատողների վրա, իրենց սպառում են շատ վատ ու ագրեսիվ, սպառնում են ոստիկանության աշխատակիցներին, որ հեռացնել կտան գործից, չգիտեմ, տարբեր սպառնալիքներ, վագոնները կփոկեն, ինչեր կանեն, նախ ասեմ, որ այս երևույթը ինքը նոր չի, եկեք պարզաբանենք, էլի մենք ինչ ենք անում, ընդհանրապես խենք է տեսանյութերը հրապարակում, ինչն է պատճառը, դուք երևի նկատած կլինեք, որ մենք այս վերջերս ցույցեր ենք անում Սորոսի գրասենյակի դիմաց։ Ուզում ձեզ տեղեկացնել, որ մեր ցույցերի նպատակը հենց է։ Մեր ցույցերի նպատակը առաջինը պաշտպանել բոլոր քաղաքացիներին Սորոսի վաստակներից, սորոսականների հարձակումներից, քանի որ սորոսականները նաև արդեն իշխանության մաս են կազմում եւ իրանց օրակարգն են թելադրում մեր անողնաշար իշխանություններին եւ նաև նպատակներից մեկն է ուժեղացնել ոստիկանությանը, այսինքն ասեմ, դուխ տալ ոստիկանությանը, օգնել ոստիկաններին, կանգնել իրանց կողքը, այստեղ ամենևին նպատակ չկա նսեմացնել ոստիկանության աշխատողների աշխատանքը։ Հավատացնում եմ ձեզ, որ այն ինչ որ կատարվել է, այն ինչ որ տեսանյութում դուք տեսնում եք, այդ լրիվ մեր իրականության արտացոլումն է, այդ տղաները մեղք չունեն, ես ձեզ բոլորիդ պարզ ասում եմ, այդ տղեկը մեղք չունեն, ես ձեզ ցույց եմ տալի, որ նույնիսկ այդ տղեկն են անպաշտպան, հասկանում եք, մեր ոստիկանները այսօր պաշտպանության կարիք ունեն, մեր ոստիկանները այսօր ունեն պաշտպանության կարիք սորոսական ոհմակի հարձակումներից։ Սորոսականները քաղաքական իշխանության հետ կապերի մեջ են, իրանք են թելադրում ինչ է լինի, հիմա ոստիկանը ինչ անի, այդ ոստիկանը, շարքային ոստիկանը, չգիտեմ, ցածր օղակի ոստիկանը, ինչ անի, ինքը չի հասկանում, ինչ պետք է անի, ինչ անի, բռնի տանի ոստիկանություն, հետո իրան հանեն գործից դատեն, հետո մի քանի անբարոյականի վաստակներ, բաներ գրեն, զեկույցներ գրեն, որ բռնություն է կատարվում, սեռական խտրականության, հոմոֆոբ են, մասնից բաներ։ Ինչ անի այդ ոստիկանը։ Լավ, դուք ինչ կանեիք ախպեր։ Դուք ինչ կանեիք։ Հասկանում եք, դուք ավելի ազատ եք ձեր գործողություններին, ինչքան ոստիկանը օրենքի սահմաններում կաշկանդված է։ Այստեղ խնդիրը ոստիկանը չի, ես չեմ ուզում, ես քավլիցի, խնդրեմ այդ ոստիկանների նկատմամբ, որովհետեւ բան չկիրառվի, տուժ, չգիտեմ ինչ եւ այլն, որտեվ ինչ անեն, մի հատ բացատրեք այդ ոստիկաններին քաղաքական իշխանություն, ինչ անեն իրանք այդպես դեպքերում։ Հա, երբ որ տրասվեստիտ մարմնավաճառին կրթության եւ գիտության նախարարը իր կաբինետում ընդունում ու բավարարում է։ Ինչ պետք է անի շարքային ոստիկանը, կարաք բացատրեք։ Եվ որովհետեւ այդ տրասվեստիտ մարմնավաճառը շարքային ոստիկանի վախտայով պոստով անցնում է, հա, գնում մտնում է կրթության նախարարի կաբինետ։ Շարքային ոստիկանը տեսնում է, չէ՞, որ տրասվեստիտ մարմնավաճառին բոլոր պատիվներով են տանում կրթության նախարարի մոտ։ Ինչ անի այդ մարդը, մտից բացատրեք։ Ինքը ոնց դրա խուլիգանության դեմ պայքարի։ Տարիներ շարունակ միլիոնավոր դոլարներ է ծախսվել, որպեսզի վարկաբեկվի ոստիկանությունը, այո, դա նոր երևույթ չի, որպեսզի ձևավորվի այն գիտակցումը, որ լավ քաղաքացին դա ոստիկանը չի, լավ քաղաքացին դա տրանսգենդեր մարմնավաճառն է, դա կարաբինան է լավ քաղաքացի, հասկանում եք, այդ է, դրա վրա փողեր է ծախսվել միլիոններով, իսկ ոստիկանի քարոզի վրա հավատացնում եմ ձեզ, փողեր չի ծախսվել։ Բայց ձեզ պաշտպանում է ոստիկանն է, ի վերջո Սորոսի Լարիսան էլ եկավ դիմեց ոստիկանություն, չէ։ Իր պաշտպանությունն էլ ինքը փորձեց ոստիկանության միջոցով անի։ Վախի չգնաց իր այդ տրասվեստիտների հետ գումարտակին բերեց, շարեց իր օֆիսի դիմաց, խի գնաց խնդրեց ոստիկանները, որ գան։
իրան պաշտպանեն։ Որովհետև Ջորջ ջան, ուզում եմ դուք հասկանաք, որ ով է ոստիկանը, հա, ոստիկանը այն մարդն է, որին բոլորս փող ենք տալի, վճարում ենք, ու ընդ որում շատ քիչ փող ենք տալի, ասեմ ձեզ իմանաք, շատ քիչ փող ենք մենք տալի ոստիկանին։ Ու խնդրում ենք, որ ինքը այն հասարակության ամենայն կեղտոտ զիբիլ մասայի հետ շփվի, առնչվի, դրանց զսպի, դրանց դեմ պայքարի։ Ու հələ մի բան էլ մեզ սովորացնում են, ասում են դուք պետք է մունատ գաք ոստիկանի վրա։ Պետք է ասեք, չգիտեմ, գնաք չամրվեք, գնաք չգիտեմ ինչ վիդեոներ անեք ոստիկանի վրա, կայֆավատելնեք այդ մարդկանց վրա։ Հասկանում եք, այդ մարդիկ կատարում են մեր բոլորի համար աշխատանք։ Հիմա ասածս ինչ է։ Ես նաև ուզում եմ երկու բառ ասեմ սիրելի իմ ընկեր ոստիկանների։ Սկսեմ նրանից, որ ոստիկանությանը կոչ եմ անում դուխը չգցել, դիմանալ, այս կրկեսը ես ասել եմ մի անգամ, երկար չի շարունակվելու, այս ցիրկը չի կարա երկար շարունակվի, տղեկ, եթե պետք լինի ինձ բռնել, բռնեք, ես դա չեմ ասում ձեզ սա, որ ինձ խնդրում եմ բան չանեք, չէ, ես եմ ընտրել ժողովուրդ այս ճանապարհը, եթե ես օրենք խախտեմ, թող պատասխանատվության ենթարկվեմ օրենքի ամբողջ խստությամբ։ Ես այն տուզիկներից չեմ, էլի, որ խոսում են, վերջում հենց մի հատ մատով կպտում ես, բան են անում, տանում ես, ասենք, բաժին, վրասում, հայ քաղբան տարկյալ ես իրիչ։ Ջորջ ջան, ինքս եմ ընտրել ես ճանապարհը, սա իմ ընտրությունն է, ես ընտրել եմ։ Ինձ էլ տարեք, եթե պետք է լինի, ոչ մի խնդիր չկա, դուք իմ ընկերներն եք, դուք իմ աղբերներն եք, դուք ամենակարգին մարդիկն եք, դուք ամենակարգին քաղաքացիներն եք ես հասարակություն։ Այդ տրանսգենդեր մարմնավաճառները չեն մեր ամենակարգին քաղաքացիները։ Վարդգես Գասպարին չի ամենալավ քաղաքացին։ Դանիել Հովհաննիսյանը չի իր ճակերտավոր սկզբունքայնությամբ, որ մինչև հիմա հրաժարվում է արդարադատության նախարարի բանակից ազատվելու պահով ինչ-որ բաներ հետաքննություն սկսի։ Չգիտեմ, այն մարդասպան ահաբեկիչները չեն, պսիխապատ մարդասպանի ֆան կլուբը չի քաղաքացին։ Քաղաքացին դուք եք հենց սիրելի ոստիկաններ։ Ամենաարժանավոր, ամենալավ, ամենակարգին ես երկրի քաղաքացիները հենց դուք եք։ Ոստիկանությունը իմ կենսագրության շատ մեծ կարևոր հատվածն է։ Ես ու դա կմնա միշտ այդպես։ Այստեղ ոստիկանության բանը չի, խնդիրը չի հասկանում եք։ Այստեղ ոչ ոստիկանության ղեկավարության խնդիրն է։ Հավատացնում եմ, ոչ մեկ, որևէ մեկը չի, որ ղեկավարության հետ փոփոխություն լինի, չի անելու ինչ-որ ուրիշ բան։ Սա քաղաքական պատվեր է։ Ընկերներս եկել են պատրուլ են անում, նալաձեց։ Ես իրանց հետ եմ հոգով սրտով։ Խոսքս նաև աշխատակիցներին է վերաբերվում, քննիչներին, բոլոր ուժային եւ իրավապահ համակարգի աշխատողներին, տղեկ դուք եք քաղաքացիները։ Մի քիչ դիմացեք, ոչինչ, այս ցիրկը կպրծնի։ Այդ ժամանակ հավատացնում եմ ձեզ շատ դուրս ձեզ կուժեղացնենք։ Ոչ մի հանգարց չկասկածեք դրանով։ Իսկ կրկեսը անցնելու է, դիմացեք։ Ինչ վերաբերվում է այդ տրասվեստիտների ակտիվացմանը, այս վերջին շրջանում արդեն որերորդ տեսանյութ են բանանում, տեղադրում այս թեմայով։ Սա ընդհանուր մեծ մի հատ ծրագրի մի հատվածն է։ Ես հեսա հրապարակելու եմ Սորոսենց ծրագիրը։ Գրավոր ծրագիրը 68 էջանոց, որով իրանք փորձելու են փոփոխություններ մեր իշխանության ներսում, մեր կառավարման համակարգում իրականացնել։ Իրանք են, այդ նույն մարդիկ են, ում դեմ մենք ցույց էինք անում գրասենյակի դիմաց տղեկ։ Այդ մարդիկ են, այդ մարդիկ ձեզ ճնշում են, այդ մարդիկ ձեզ ստորացնում են, այդ ձեզ տրանսգենդերը չէ, ձեզ հայհոյում, այդ ձեզ Սորոսի Լարիսան է հայհոյում, այդ ձեզ Սորոսի վաստակներն են հայհոյում, իրանք են հայհոյում, իրանք են իշխանության, իրանք են այդ տրանսգենդերների քաղաքական կռիչները, իրանք են։ Ձեզ թե չէ տրանսգենդերը, որ այնց լավ, լուրջ, ձեզնից 1000 անգամ ավելի լուրջ պաշտպանված չլինի, ոնց որ ռիսկ կաներ ձեզ ինչ-որ բան ասել։ Մենք մեր ցույցերը անում ենք հենց իրանց քաղաքական կռիչների, շենքերի գրասենյակների դիմաց։ Հիշեք, մեր վարչապետը Լարիսա Մինասյանն է։ Սորոսի գրասենյակը զավթել է մեր երկիրը։ Հայաստանում սահմանադրական կարգը տապալված է։ Օտարերկրագործակալական ցանցը եկել է իշխանության։
ու հիմա ձեր պայքարը արդեն համարյա կոնտրռազվեդկի պայքար է դարել։ Դուք պայքարում եք օտարերկրյա գործակալական ցանցի դեմ, սիրելի ոստիկաններ, ու սիրելի ժողովուրդ, որտեղ արդեն կամաց ոնց հասկանում եմ պետքա բան անել, նաև սկսել անցնում էր ոստիկանը ձեռքով ողջունեց, ես էլ յանեմ ողջունում, ընդ որում շուտով ֆլեշմոբ եմ սկսելու, հեսա, ոստիկանը անցնում, ես հիմա այդ ոստիկանին կմոտենամ ու շնորհակալություն կհայտնեմ իր ծառայության համար, որովհետև այդ տղեկին պետք է պահել, այդ տղեկին պետք է այսպես երկու ձեռով պահել, իրանք են այս երկրի իսկական քաղաքացիները, բարև ձեզ, ոնց եք, ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել ձեր ծառայության համար, որտեվ դուք եք այս երկրի իսկական քաղաքացիները, շնորհակալություն ձեր ծառայության համար տղեկ, իրանք են այս երկրի իսկական նորմալ քաղաքացիները, Վարդգես Գասպարին չի ասֆալտին թավալ տվող ու բառաչող, Գայանի Աբրահամյանը չի, որ լինելով Հայաստանի ազգային ժողովի պատգամավոր բան անում, Սորոսից բարձատրվում է, այս տղեկն են, ես ես խնդրում եմ ժողովուրդ, ամեն մեկը ոստիկան տեսնելուց գնացեք մոտեցեք ձեռով բարևեք ու ասեք շնորհակալություն ձեր ծառայության համար, այդ տղեկն էլ չէ ունեն հասկանալ, հասկացված լինելու կարիք, իրանք էլ չեն հասկանում ինչա կատարվում, իրանք էլ չեն հասկանում ինչի համար պետք է լավ մնացեք, շնորհակալություն ձեզ եւս մի անգամ, իրանք էլ են ունեն այդ դրա կարիքը, հասկանում եք, մենք ենք այս մարդկանց ասել գնացեք այդ ժեխի այդ զիբիլի դեմ պայքարեք, խնդրում եմ ձեզ, այս տեսանյութերից ճիշտ եզրահանգումներ արեք, ճիշտ եզրահանգումներ, մենք սորոսական չենք, էլի որ իրանք են տարիներ շարունակ գնացել ինչ-որ վիդեո են գցել, տակը գրել են, տականք ոստիկան, բանսես բաներ են գրել, մենք այդ չենք, մենք հակառակը, մենք դուխ ենք տալի մեր ոստիկանությանը, պետք է նորմալ ծառայեք, տղեկ, լավ ու ոնց անում եք, ապրեք, հիմա ոչինչ, ով որ հայհոյել է ոստիկանին, մեզ է հայհոյել, հասկանում եք, ինձ, ձեզ բոլորիդ, որովհետև ինքը հայհոյել է մեր պետականությունը, հայհոյել է մեր սահմանադրական կարգը, ոնց որ անում են, այդ հայհոյանքը իրականում նաև ռեալ իրականացնում են, իրագործում են, Ժորժ ջան, դրա համար խնդրում եմ, իրանք են քարոզը, որ ոստիկանը վատնա, մենք դրա հակառակն ենք անում, հենց ոստիկան կտենակ մոտեցեք շնորհակալություն հայտնել, պատիվ ունեմ, այդ հենց, մոտենում եք լուբոյ ոստիկան, որպես դուք փողոցում, բռստը մոտեցեք ասեք շնորհակալություն, որ դուք ծառայում եք Հայաստանի Հանրապետությանը, դիմաց եք տղեկ, հետի նկարեք ու գցեք համացանց, որտեղ մենք հակառակ քարոզը պետք է սկսենք անել, չենք կարող ասենց պրոստը տակ թողենք, այո, այդ տեսանյութը ես եմ գցել համացանց, ու այդ տեսանյութում ամենևին իմաստը ինչի, որ ոստիկանները վատնեն, այս տեսանյութը ահազանգ է, որ մեր ոստիկանները պաշտպանության կարիք ունեն, հələ մենք ասել ասողը ջայնամ, ոստիկանները պաշտպանության կարիք ունեն, ժողովուրդ, ու այդ սպառնալիքը շատ վերևից է, շատ, դա քաղաքական իշխանության սպառնալիքն է, նորից եմ ասում, օտարերկրյա գործակալական ցանցը զավթել է մեր երկրում իշխանությունը, մենք պետք է սրանց վզակոթին տալով այդ գործակալներին, ասենք հանենք, լարենք այս երկրից, լավ մնացեք Ժորժ ջան, լավ մնացեք, խոսանք, հələ կհանդիպենք, կներեք, ուղղակի սրճարանից սուրճ խմելով մի բաց, տեսա նաև ոստիկանության արձագանքը և փորձեցի երկու բառով նաև բացատրեմ ինչի նպատակն ուներ այս ամեն ինչը։ Լավ մնացեք, բոլոր ոստիկաններին բարի ծառայություն, բոլոր ուժայիններին բարի ծառայություն։ Գյուղները տեղը շատ լավ ալնելու, դիմացեք քիչ մնաց, այս կերպեսը։